Հովհաննես Թումանյանի թանգարանի տնօրեն Անի Եղիազարյանին աշխատանքից հեռացրել են։ Ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ սեպտեմբերի 5-ի գրությամբ թանգարանի տնօրենը դիմել է Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարություն սեպտեմբերի 19-ից հոկտեմբերի 11-ը Ուրուգվայի Հանրապետություն և Արգենտինայի Հանրապետություն մեկնելու թույլտվության խնդրանքով գիտաժողովների մասնակցելու նպատակով։ Առաջին անգամ նախարարության կողմից նպատակարմար չգտնելու գրություն, որին ես մանրամասը պարզաբանում եմ տվել, և դրանից հետո սպասելով, ակնկալելով պարզաբանումից հետո որևէ արձագանքի, որը ցավոք ես չեմ ունեցել։ Ինձ համար էլ շատ-շատ բաներ դեռևս այսպես ասած մութ են, և իմ ցանկությունը զրուցելու նաև գերատեսչության ղեկավարի հենց դրանով է պայմանավորված։ Նախարարությունից պարզաբանեցին, որ կառույցը նպատակահարմար չի գտել թանգարանի սուղ ֆինանսական միջոցների հաշվին 23-րդ թանգարանի տնօրենի գործողումը կազմակերպել Ուրուգվայի Հանրապետություն և Արգենտինայի Հանրապետություն, հաշվի առնելով նաև թանգարանի կապիտալ վերանորոգման աշխատանքները։ Բացի գրավոր պատասխանից, Անի Եղիազարյանին աշխատանքային կարգով մեկ անգամ ևս տեղեկացվել է նախարարության դիրքորոշման մասին, առաջարկելով կրճատել ժամկետները։ Սակայն սեպտեմբերի 16-ին ոչ աշխատանքային օրով նախկին տնօրենը նույն ժամանակահատվածի համար մեկնելու թույլտվության խնդրանքով կրկին դիմել է Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարություն։ Չսպասելով նախարարության պատասխանին և առանց համապատասխան հրամանի ու թույլտվության, նա ինքնակամ մեկնել է երկրից, թողնելով թանգարանն առանց կառավարման և կոպտորեն խախտելով Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսդրությունը։ Հաշվի առնելով վերոգրյալը օրենքով սահմանված կարգով, նրան նկատմամբ կիրառվել է կարգապահական տույժ։ Եղիազարյանը կարծում է, իրեն չեն ներել Հայաստանի սահմաններից դուրս Հովհաննես Թումանյանի մտքերից մեջբերումներ անելու համարձակության համար։ Ասում է, իր համար մի շարք հարցերի պատասխաններ անհայտ են մնում։ Այո, նշվում է, որ առանց հրամանի է մեկնել։ Ինչու՞։ Ինչու՞ ինձ չի տրվել հրաման, կամ ինչու՞ ինձ չի տրվել չմեկնելու հրաման։ Ես դա էլ եմ ուզում իմանալ։ Բավականին երկարատև էր գործողման ընթացքը, միգուցե նաև դրանով պայմանավորված նախարարությունը նպատակահարմար չէ։ Բայց արդյոք այդ վերջին կիրառող պատիժներ, հա, որպես այդպես ինչեր կարող նկատողություն կամ խիստ նկատողություն հայտարարվել, ու միանգամից որոշեցիք, որ պետք է պաշտոնից ազատեք։ Ես արդեն նշեցի, որ աշխատանքային օրենսդրությամբ սահմանված են իրավակարգավորումները գործատու և աշխատակիցների միջև, հետևաբար որոշումը կայացվել է աշխատանքային օրենսդրությամբ կատարվելու։ Թանգարանի տնօրենը պարզաբանում է, որ պետական բյուջեից գործողման համար որևէ գումար չի ծախսվել։ Նրա խոսքով ծախսերի մեծ մասը հոգացել է հրավիրող կողմը, մի փոքր մաս էլ վճարվել է արտաբյուջեի հաշվին։ Այս օրերին ի դեպ մի շարք մտավորականներ իրենց աջակցությունը հայտնեցին Անի Եղիազարյանին, նախարարությանը կոչ անելով վերանայել որոշումը։ Յուրաքանչյուր կանոն այնքանով է արդյունավետ, ինչքանով օժանդակում է գործունեությանը, եթե խանգարում է, ուրեմն ինչ-որ բան սխալ է, սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ, որ պետք է նաև վերլուծել, թե այդ կանոնները խախտելու արդյունքում պետությունը ինչ-որ բան ձեռք է բերել, թե կորցրել է, եթե իսկապես տեղի են ունեցել որոշակի կանոնների խախտում, արդյոք հեռացում աշխատանքից լավագույն լուծումն է։ Եղիազարյանին աջակցում է նաև Արգենտինայի հայ համայնքի մշակութային գործիչ Հասմիկ Թովմասյանը, որն այնտեղ անցկացված միջոցառումների կազմակերպիչներից է։ Անի Եղիազարյանի այցը Արգենտինա նոր շունչ բերեց հայ համայնքին։ Նրա միջոցով Թումանյանը կարծես վերաիմաստավորվեց և վերակենդանացավ համայնքի ներսում։ Հարգելի Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար, եթե դուք թույլ տաք Անի Եղիազարյանին ներկայացնելու այն մեծ աշխատանքը, որ շատ կարճ ժամանակում նա կարողացավ իրականացնել Ուրուգվայի և Արգենտինայի հայ համայնքներում, վստահ եմ կվերանայեք ձեր որոշումը։ Ռեժիսոր Ռուբեն Բաբայանն էլ կարևորում է մշակութային օջախների անկախ միտք նախաձեռնողականություն ունեցող ղեկավարների գործունեությունը։ Կարող ենք ունենալ ղեկավարներ, որոնք առաջնորդում են պարզապես մի սկզբունքով, ինչպես անել, որ հաճո լինի ամեն ինչ վերադասին, հանգարձակի ոչ մի ինքնուրույն միտք, ինքնուրույն նախաձեռնություն առաջ չբերենք, բայց արդյոք դրանից գործը կշահի։ Ես կարծում եմ, սա վերլուծելու լուրջ խնդիր է, որտեղ մենք կարող ենք կորցնել մի շատ լավ մասնագետի, և դեռ փաստ չէ, որ համապատասխան որակի մասնագետ կզբաղեցնի այդ պաշտոնը։ Անի Եղիազարյանը տեղեկացրեց, որ իրավական գործընթաց է սկսելու նախարարության հրամանը վիճարկելու համար։
որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրածի աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։